Բարի երեկո, եթերում զինուժն է, առաջիկա 45 րոպեներին մենք կպատմենք բանակային անցուդարձի այն կարևոր ու հետաքրքիր իրադարձությունների մասին, որոնք տեղի են ունեցել վերջին 7 օրերի ընթացքում։ Մինչ այդ սակայն համառոտ եւ մեկ տեսաշարով անդրադարձ թողարկման գլխավոր թեմաներին։ Անել առավելագույնը, զինուժի մարտունակությունն ամրապնդելու եւ նոր ձեռքբերումների ռեստարտը տրված է, բանակում մեկնարկել է ուսումնական երկրորդ կիսամյակը։ Հաջող սկիզբ և շարունակություն, զինված ուժերի ևս մեկ զորամասում ներդրվել է զինծառայողների սննդի մատուցման նոր ձևաչափը։ Վստահության գիծ, զորամասային միջադեպերը նվազագույնի հասցնելու և բացասական երևույթները բացառելու նպատակով զինված ուժերի գլխավոր շտաբում գործում են արագ արձագանքման նոր հեռախոսահամարներ։ Եվ հայրենիք սահման, Չինարի, հատուկ ռեպորտաժ հյուսիսարևելյան սահմանն անարիք պահող ու հայրենի հողին ամուր կարճած չինարեցիների մասին։ Եվ այսպես միջազգային բանակային 5-րդ խաղերն արդեն պատմություն են։ Ամենահայտնի և մասշտաբային ռազմամարզական այս միջոցառումը միաժամանակ ընթանում էր մի քանի երկրներում։ Հոբելյանական խաղերի ամբողջ ընթացքը շաբաթներ շարունակ բոլորի ուշադրության կենտրոնում էր, այդ թվում նաև մեր օբյեկտիվում։ Ինչպես նախորդ տարիներին, այս անգամ նույնպես միջազգային բանակային խաղերի ամենադիտաժամ մրցաձևը տանկային բիատլոնն էր, որին մասնակցում էին նաև հայկական զինուժի տանկային ստորաբաժանումները։ Շուրջ մեկ ամիս հայ տանկիստերի հետ Ռուսաստանի Ալաբինո զորավարժանում էին նաև մեր գործընկերները։ Ամփոփիչ ռեպորտաժ Մոսկվայից մրցույթի փակման հանդիսավոր արարողությունից։ Ահա եւ վերջ բանակային միջազգային 5-րդ հոբելյանական խաղերի վերջին ու ամենատպավորիչ փուլն է տանկային բիատլոնի եզրափակիչը։ Ռեկորդային արագություն, պրոֆեսիոնալ կատարում եւ համոզիչ հաղթանակ, առաջին տեղում ռուս տանկիստերն են։ Հաղթողներին ողջունում են բարձրաստիճան պաշտոնյաները, ռուսաստանցի պաշտոնակցին շնորհավորում է նաեւ Հայաստանի պաշտպանության նախարարը։ Միջազգային բանակային խաղերին զուգահեռ բարեկամության տանն անցկացվեց նաև երգի մրցույթ, որտեղ հայ կատարողները ներկայացրին ազգային երգը, մշակույթը, գրավելով ջուրիի ուշադրությունն ու արժանանալով պատվավոր մրցանակի։ Հայաստանը ներկայացնում է երկու հոգով, ես Վահան Մնացականյան եմ, զինված ուժերի մենակատարներից։ Անցկացվեց մրցույթը երկու փուլով, մրցութային առաջին փուլի ավարտից հետո ստացանք որպես լավագույն պրոֆեսիոնալ կատարումներ ավանակարգով մրցանակներ։ Մինչև խաղերի պաշտոնական և հանդիսավոր փակումը հանդիպում են երկու դաշտակից պետությունների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները, նախարարներ Տոնոյանը և Շոյգուն ողջունում են միմյանց բանակային միջազգային խաղերի անցկացման ու մասնակցության արդիվ ու ևս մեկ անգամ ընդգծում Հայաստանի և Ռուսաստանի սերտ գործակցությունը ռազմական և ռազմատեխնիկական ոլորտում։ Բանակային միջազգային խաղերը լավագույն օրինակն են ռազմական փոխգործակցության և հայրենասիրական դաստիարակության, որն անցկացվում է մասնակից պետությունների զինծառայողների մասնակցությամբ և ընդունվում է մեծ ոգևորությամբ։ Սա փորձի փոխանակման գործակցության լավագույն միջոցներից է։ Պաշտպանության նախարարները բարձրաստիճան սպաների մասնակցությամբ քննարկեցին երկկողմ ռազմական և ռազմատեխնիկական համագործակցությանն առնչվող հարցեր, գոհունակություն հայտնելով հարաբերությունների ներկայիս մակարդակի վերաբերյալ։ Եվ շեշտելով դրանց ռազմավարական դաշնակցային բնույթը, նախարարները կարևորեցին համատեղ մարտական պատրաստության, օպերատիվ պլանավորման, ռազմական կրթության, դաշնության 102-րդ ռազմակայանի մարտունակության ամրապնդման և մի շարք այլ ոլորտներում գործակցության հետևողական զարգացումը։ Многое сделано, многое запланировано. Մեր երկու երկրների պաշտպանական գերատեսչությունները բավականին մեծ գործ են արել։ Անում եւ որ ամենակարևորն է, դեռ անելիք շատ կա։ Վստահ եմ, որ դեռ շատ մտքեր ունենք փոխանակելու եւ խաղերի շրջանակում, եւ մեր այլ ծրագրերի ուղղություններով։ Մեր հարաբերություններն իսկապես մեծ հեռանկար ունեն, որոնք ավելին են, քան գործընկերային շփումները։ Կողմերը քննարկեցին նաեւ տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության հարցեր։ Դավիթ Տոնոյանը եւ Սերգեյ Շոյգուն մի շարք կարևոր պայմանավորվածություններ ձեռք բերեցին երկկողմ ռազմաքաղաքական ռազմական և ռազմատեխնիկական ծրագրերի իրականացման շուրջ։ Եվ այսպես հանդիսավոր առավելությամբ ու ազգային պարերի ուղեկցությամբ ազդարարվում է բանակային ամենամասշտաբային խաղերի ավարտը։ Նախարարների ներկայությամբ ու մասնակից երկրների կատարումներով ամփոփվում են երկու շաբաթ տևած խաղերի արդյունքներն ու պարգևներ հանձնում լավագույններին։ Հայկական թիմերը վերլուծել են իրենց ելույթներն ու պատրաստվում են հաջորդ տարի հանդես գալ ավելի հաջող։ Մրցումները մեզ տվեց են նաև փորձի փոխանակում։ Մենք տեսանք մասնակից պետությունների անձնակազմերը ինչպեսի պատրաստություն ունեն։
Կարծում եմ կարևոր միջոցառում է, ինչքան շատ կարող ենք մասնակցել նման խաղերի կոնկուրսների, դա միայն ու միայն դրական է գտա։ Միջազգային բանակային 5-րդ խաղերն ավարտվեցին, արդյունքներն ամփոփվեցին։ Մրցաձևերը 32-ն էին, որոնք անցկացվում էին մասնակից 10 պետությունների 20-ից ավելի զորավարժաններում։ Ընդհանուր առմամբ խաղերին մասնակցում էր 39 պետություն, որոնց շարքում Հայաստանը 7-րդն է։ Սա ևս գործընկերություն է և փորձի փոխանակում, որին մեր հայ զինծառայողներն ակտիվ մասնակցություն են ունենում և ցուցադրում իրենց հմտությունները և կարողությունները։ Վստահ եմ, այս համագործակցությունը մշտապես բարձր մակարդակի վրա է լինելու և հաջորդ խաղերում էլ ավելի մեծ հաջողություններ է կարձանագրելու։ Բոլոր մրցաձևերի արդյունքների համադրմամբ Հայաստանը վարկանշային աղյուսակի տասնյակում է։ Մասնակից պետությունների զինծառայողները վերադառնում են իրենց մշտական տեղակայման վայրեր, պատրաստվելու 2020-ի բանակային միջազգային խաղերին։ Դավիթ Դավթյան, Արսեն Զաքարյան, Զինուշ, Ռուսաստանի Դաշնություն, Ալաբինո։ Նոր սկիզբ նոր ձեռքբերումների հասնելու վճռականությամբ։ Զինված ուժերում մեկնարկել է ուսումնական երկրորդ կիսամյակը։ Այն ենթադրում է մարտական պատրաստության նոր որակ, ուսումնական գործընթացի պահանջների լիարժեք կատարում, մասնագիտական հմտությունների կատարելագործում, բանակի մարտունակության ամրապնդում։ Ուսումնական փուլի մեկնարկով զորամասերում վերսկսվում են բանակի պատրաստության պլանով նախատեսված տեսական ու գործնական ակտիվ պարապմունքները, զորավարժությունները և դաշտային հավաքները։ Սա չընդհատվող գործընթաց է, ուստի նոր ուսումնասրջանում նույնպես պետք է անել առավելագույնը, ջանք ու եռան չխնայելով որակական նոր նշաձողի հասնելու համար։ Ուսումնական փուլի մեկնարկը զորամասում տրվեց երրորդյա մարտավարաշալային պարապմունքներով։ Զինծառայողները սովորում ու կատարելագործում են իրենց վարպետությունն ու մարտական պատրաստվածությունը։ Ուսումնական դիվիզիոնը պարապմունքներին մասնակցում է առաջին անգամ, հրահանգավորումներից հետո անցնում են վարժանքների հիմնական մասին, անձնակազմի գործողությունները տագնապով վերկացի ժամանակ։ Դիվիզիոն վերկաց։ Վարժանքներն ընդառնում են նորմատիվներին համապատասխան սահմանված ժամանակում։ Զինծառայողները հանդերձավորվում են, ստանում զենք, զինամթերք, մեկնում նստեսման շրջաններ։ Ամենակարևորը այս միջոցառման մեջ, որ հրամանատարները աշխատում են իրենց ներուժը դնեն պարապմունքը բարձր մակարդակով կազմակերպելու ու անձնակազմին լիիրավ բացատրելու, սովորեցնելու համար ինչ է իրենցից պահանջվում։ Բոլորի առջև նույն խնդիրն է դրված՝ հասնել մարտունակության բարձրագույն աստիճանի և ցուցաբերել զգոնություն ցանկացած ժամանակ։ Եթե հրամանատարական կազմը պետք է իր ճիշտ ցուցումներով ու հրամաններով հասնի տասակի, մարտկոցի ու դիվիզիոնի ներդաշնակության, ապա նորակոչիկները փորձառու զինվորների օգնությամբ պետք է հետևեն ու ճիշտ կատարեն բոլոր հրահանգները։ Առաջիկա 6 ամիսների ընթացքում պատրաստ եմ այս զորամասից տանել լավագույն գիտելիքներ, որպեսզի 6 ամիս հետո իմ ծառայակից ընկերներին լավագույնս ուսուցանեմ և լավագույնս դրսևորեմ ինձ, և յուրաքանչյուր զինծառայող պետք է լինի զգոն առավելագույնս, որպեսզի կարողանա յուրաքանչյուր վարկյանին պատրաստ լինի պատերազմի, պատրաստ լինի հակառակորդի դեմ կռվելու։ Զինծառայողները համոզված են, զգոնության և մարտական պատրաստվածության բարձր մակարդակը մարտունակ պաշտպանական համակարգ ունենալու գլխավոր նախապայմանն է։ Ուսումնական այս տագնապները տալիս են զինվորներին, զինծառայողներին զգոնության շատ բարձր մակարդակ, որպեսզի զինվորները թե սպայերը լինեն միշտ շատ զգոն, ու դա պատերազմի ժամանակ ամենակարևորն է՝ պահպանել անվտանգությունը և տիրապետել թե զենքին, թե տագնապին, թե պատերազմական պահին, որպիսի մենք մեր կրթվածությամբ պատրաստ լինենք հակահարված տալ թշնամուն։ Երորյա մարտավարաշարային պարապմունքներից հետո զորամասում կմեկնարկեն պատրաստության պլանով նախատեսված ամենօրյա պարապմունքներն ու վարժանքները, որոնք ավելի կբարձրացնեն անձնակազմի մասնագիտական պատրաստվածությունն ու մարտունակությունը։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Շարունակում ենք թեման։ Բանակային նոր ուսումնասրջանը որպես կանոն զորամասերում մեկնարկում է ուսումնական տագնապով։ Զինծառայողները ստանում են իրենց ամրակցված զենքը, ուսապարկը և անցնում հաջորդական գործողությունների կատարմանը։ Այս ամենի նպատակն է ստուգել անձնակազմի մասնագիտական կարողությունները նկատված բացթողումները ուսումնական նոր կիսամյակում շտկելու համար։ Առաջարկում ենք տեղափոխվել Արցախ պաշտպանության բանակ, որտեղ նույնպես մեկնարկել են ուսումնական նոր փուլի ծրագրով նախատեսված միջոցառումները։
Զինվորական կարգով ու զեկույցով պաշտոնության բանակն ազդարարում է ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի մեկնարկը։ Արցախի պաշտպանության նախարարն անձամբ է շնորհավորում ենթականներին, մաղթում բարձր արդյունքներ առաջիկա դասընթացների և քննությունների ընթացքում, ընդգծելով, որ զինվորականը կհաջողի իր առաքելությունն իրականացնելիս համակողմանի պատրաստվելու դեպքում։ Գեներալ Աբրահամյանը զինծառայողներին հիշեցնում է, ուսումնական փուլն ամենապատեհ ժամանակահատվածն է նախկինում թույլ տված բացթողումները շտկելու և լավագույն կողմերով աչքի ընկնելու համար։ Զորամասի կազմով իրականացնել մարտական պատրաստականության բարձր աստիճանների բերման ժամանակ հստակ բոլոր միջոցառումները, որը պահանջում է տեղերում իրականացնել այդ պարապմունքները էլեմենտ առ էլեմենտ, որի նպատակը հասնել նրան, որ ամեն մի զինվոր, ամեն մի ստորաբաժանում հստակ իմանա իր դերը և տեղը տվյալ միջոցառումների կատարման ժամանակ։ Տոնական միջոցառումների ժամանակ սպայական ու ժամկետային անձնակազմի ներկայացուցիչները խոստանում են առաջիկա ամիսներին անցկացվող պարապմունքների և վարժանքների ընթացքում առավել մեծ ջանքեր գործադրել մարտական ու զորահավաքային պատրաստության, մարտական հերթապահության կատարելագործման և դիրքերի ամրապնդման ուղղությամբ։ Այս գործընթացը մեծ նշանակություն կունենա հատկապես նորեկների, նորակոչիկների համար, որոնք շաբաթներ առաջ են համալրել բանակի շարքերը։ Կփորձենք մեր ուժերով ինչքան հնարավոր է ավելի լավ կատարենք այդ ամեն ինչը։ Անցած ուսումնական փուլի շրջանում մեր ունեցած թերությունները քննարկել ենք, նախապատրաստման ժամանակ ուսումնական փուլի տրամադրվել ենք և նոր ուսումնական փուլում արդեն այդ խնդիրը լուծված են լինելու։ Միջոցառումները բոլոր զորամասերում եզրափակվել են անձնակազմի հանդիսավոր քայլերթով, ինչից հետո հրամանատարներն անցել են մարտական պատրաստականության մարտավարաշարային համալիր մարզումների անցկացմանը։ Այստեղ յուրաքանչյուր զինծառայող իր առաջադրանքն ու անելիքներն ունի։ Ուսումնական փուլը կարևոր և առանցքային է յուրաքանչյուրի համար, հատկապես բանակային միավորների դեպքում՝ ջոկ, դասակ, վաշտ, գումարտակ, ապա նաև զորամասային օղակներում անցկացվող պարապմունքները հնարավորություն կտան ավելի ճշգրիտ ու միասնական գործել զորավարժաններում։ Մե պարապմունքների ընթացքում, որպեսզի մոտ լինի մարտական գործողություններին, որպեսզի անձնակազմը գիտակցի, որ այս պահին նրանք ոչ թե ուսումնական, այլ իրական մարտական գործողություններ են, և իրական մարտական գործողություններում իրանց դերը, իրանց խնդիրը, ինչ պիտի անեն, ոնց պիտի անեն, որ կարողանան հաջողության հասնեն մարտական գործողություններ կատարելիս։ Զորամասերը բերվել են բարձր աստիճանի մարտական պատրաստականության և իրացնելով նախորդ օրերի մարզումների արդյունքներն անմիջապես դուրս են եկել կենտրոնացման շրջաններ, իրականացնելով ռազմերթեր։ Նախնական արդյունքները տպավորիչ են, անձնակազմերն արդեն իսկ գործում են միասնական և ներդաշնակ։ Դավիթ Դավթյան, Արման Ավանեսյան, Մասիս Բեգլարյան, Սամվել Թովմասյան, Զինուժ։ Երբ բանակում յուրաքանչյուր օղակ շարքային զինվորից մինչև բարձրագույն սպայակազմի խնդիրը կատարում է լիարժեք, ապա հաջողությունը անխուսափելի է։ Ստորաբաժանումների միջև ներդաշնակ ու անխախտ կապն է ապահովում նոր ձեռքբերումները, բանակը դարձնում հզոր, մարտունակ ու անպարտելի։ Միասնաբար հաջողության հասնելու շղթայական այս գործընթացում իրենց անփոխարինելի ներդրումն ունեն մեր բանակի ամենակրտսեր ներկայացուցիչները, ժամկետային զինծառայողները, որոնք օրնի բուն սովորում են անընդհատ կատարելագործում մասնագիտական կարողությունները, պատվով հաղթահարում զինվորական ծառայության դժվարությունները, ազնվիրաբար ծառայելով հայրենիքին։ Ամենակարևորը, ոտքերը պարտաստում եք հավասար։ Դասակի հրամանատարը մեկ առ մեկ զինվորներին բացատրում է ֆիզիկական պատրաստության ճիշտ կանոնները։ Բանակային ուսումնական երկրորդ փուլի գործնական պարապմունքների փուլն է։ Սպայակազմը ջանք ու եռան չեն խնայում, բարոյական հոգեբանական վիճակը բարելավելու, մասնագիտական առումներով զինվորներին դաստիարակելու և պատրաստ լինելու վաղվա բարդ գործողությունները կատարելու համար։ 3, 4,
Հանրապետության հյուսիսարևելյան դարպասի պահպանությունը հուսալիորեն իրականացնող այս զորամասը գերազանց ցուցանիշներով է սկսել ուսումնական փուլը։ Այստեղ տղաները կոփված են, ֆիզիկապես պատրաստված ու գիտելիքներով զինված։ Նոր ուսումնական փուլը հենց այդ տվյալներն ու մասնագիտական որակները կատարելագործելու և կիրառելու կարևոր գործընթաց է։ Արդեն 4 օր է զինված ուժերում սկսվել է ուսումնական փուլը, և մենք համաձայն մարտական պատրաստության պլանի օրեսօր կատարելագործում ենք, վարժեցնում ենք զինվորներին, որպեսզի ավելի լավ տիրապետեն իրենց զինվորական հմտություններին։ Ուսումնական փուլը առանձնահատուկ կարևոր է նորակոչիկների համար, որոնք թեև օրեր առաջ են երթվել անznվիրաբար ծառայել հայրենիքին, բայց արդեն հասցրել են ծանոթանալ իրենց ստորաբաժանման հիմնական գործողություններին։ Զորամասում վստահեցնում են, բանակի շարքերի նոր համալրած տղաները բավականին պատրաստված են և արագ ու ճշգրիտ են կատարում սպաների հրամանները։ Նորակոչիկները սկսում են սովորել հարմարվել թե շարային մարզումներին, թե մարտական ոգուն։ Ամենակարևորը խելացի են, ընդօրինակում են լավը։ Դժգոհություններ չկան մեր նորակոչիկների առումով։ 1 2 3 ծախ, աջ, ծախ։ Տագնապ ազդանշանի հնչելուն պես կրտսեր սերժանտի դասակը կազմ պատրաստ շարված է զորամասի շարահրապարակում։ Հրաձիգները շտապում են զինանոց իրենց ամրակցված զենքերը վերցնելու։ Շարքային կարող բզնունի նորակոչիկ է, բայց արդեն իրեն դրսևորում է որպես հմուտ ու բանիմաց զինվոր։ Նախապատրաստական վարշտից դուրս գալուց մեզ գցել են այս զենքերը, ամեն մեկին իր զենքը, իմը կոնկրետ AKM է։ Իհարկե կարճ ժամանակ եմ օգտվել այս զենքով, բայց արդեն լիովին տիրապետում եմ, կարողանում եմ քանդել, հավաքել, կրակել։ Հնչում է հաջորդ ազդանշանը՝ ուսումնական տագնապը։ Տղաները ըստ պարտականությունների անցնում են կոնկրետ գործողությունների։ Դուրս է բերվում ռազմական տեխնիկան, ականանետը, անհրաժեշտ միջոցները։ Տեխնիկան բերվում է մարտական վիճակի և սկսվում է գործնական դասընթացը։ 120 մմ-ով ականանետը բաղկացած է 5 հիմնական մասերից։ Հրետանավոր Գորգ Վարդանյանը նույնպես նորակոչիկ է։ Ասում է, միջև բանակ գալն է ցանկացել ծառայել այս ստորաբաժանման կազմում և երազանքն արդեն իրականություն է։ Մինչև բանակ գալը տպավորություններս լավ էին, արդեն մտածում էի ոնց պիտի լինի իմ ծառայությունը, ու հիմա էլ որ արդեն բանակում եմ, այդ տպավորություններս արդեն իրականացել է, արդեն ինտեգրվել եմ բանակին և արդեն հարմարվել եմ, ամենին շատ լավ է։ Ուսումնական փուլի 4 ամիսների ընթացքում այս տղաները կհամալրեն իրենց ռազմական գիտելիքները, կկատարելագործեն զինվորական մասնագիտության հմտությունները և անցնելով դիրքային ծառայության կսկսեն լիարժեք իրականացնել հայրենիքի պաշտպանության սուրբ առաքելությունը։ Լաուրա Մամյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Ռազմական գործը սերտելու ու գրագետ զինվորական դառնալու գործընթացը տարիների ջանք ու նվիրում է պահանջում։ Այդ ճանապարհի առաջին ու գլխավոր մեկնակետը բնականաբար որակյալ կրթություն ստանալն է ռազմաուսումնական հաստատություններում։ Սպայի մասնագիտությունը նախընտրած երիտասարդների ճանապարհը դժվար է, բայց միաժամանակ հետաքրքիր ու պատվաբեր։ Այս տարի նույնպես ռազմաուսումնական հաստատություններ ընդունվեցին բազմաթիվ պատանիներ, որոնք տարիներ անց որպես նորընցալ լեյտենանտներ համալրելու են զինված ուժերի շարքերը։ Արարողության հասկացման վայրը խորհրդանշական է։ Մայր Հայաստանի կողքին և անհայտ զինվորի անմար կրակի դիմաց զինծառայողները զինվորական երդում են տալիս, իրենց տեղը զբաղեցնելով հայրենիքի պաշտպանների դարավոր հերթափոխում։ Պարոն կապիտան, կուրսանտ Սարգսյանը ներկայացել է զինվորական երդում ընդունելու համար։ Կուրսանտական ուսադիրներ և զինվորական համազգեստ զինվորական երդումից հետո տարբեր մարզերից այստեղ հավաքված երիտասարդները վերածվում են մեծ ընտանիքի։ Ես Տաթևիկ Ալբերտի Սարգսյանը ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթվում եմ։ Ազնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը և անում նրա չխնայել կյանքը, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենքներին։ Անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանները, պահպանել ռազմական գաղտնիքը։ Ուտե դրժեմ երթումս, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Այս երիտասարդներից յուրաքանչյուրն ունի իր պատմությունը, պատճառն ու առիթը, թե ինչպես և ինչու է որոշել դառնալ զինվորական, և ինչու է այժմ այստեղ համազգեստով և հայրենիքը պաշտպանելու հաստատակամությամբ։ Ռուսաստանի Դաշնությունում համալսարանում սովորում էի, ավարտեցի, վերջացրեցի և, այսպես ասեմ, ինչ-որ պարտք էի զգում իմ ներսում և շատ էի կարոտել Հայաստանը, վերադարձա և միանգամից ինքնակամ եկա, գրանցվեցի։ Երկու հանգամ անգամ, մի կողմից կարծում եմ, որ պետության համար, այսինքն մենք որպես բուերում քաղաքացական կրթություն ստացած երիտասարդներ, կարծում եմ բանակում ավելի շատ օգուտ կտանք բանակին պետությանը որպես սպա կամ որպես շարքային զինվոր։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Սպայական մասնագիտության և ծառայության կազմակերպման վերաբերյալ էլ տեսակետերը տարբերվում են, սակայն բոլորը միասնական են մեկ կետում։ Ինձ համար սպա լինելու հիմնական հատկանիշներն են
Նախ առաջինը ազնվությունը, երկրորդ պատասխանատվությունը և ամենակարևորներից մեկը հուսալիությունը։ Կրթված մասնագիտացած պրոֆեսորը սպան բանակի հիմքն է, այսինքն զինվորը գալիս է հիմնական 18-15 տարեկան ինչ-որ չափով չկազմավորված, այսինքն բանակին ոչ պատրաստ, լիովին։ Եվ սպայի դերն է ամենակարևոր, որպեսզի սպան կարողանա զինվորական կրթություն դաստիարակություն տալ զինվորին։ Նորաթուղ կուրսանտների շարքերում բացառություն չեն նաև աղջիկները, նրանք էլ տղաների պես այստեղ են մեկ առաքելությամբ և ցանկությամբ պաշտպանել հայրենիքը և արժանի լինել հայկական բանակի սպայի ուսադիրներին։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Զինվորականի հանդեպ սերս եկել է դեռ շատ վաղուց, երբ հաճախել եմ սերժանտական և երկրպայ դասընթացների։ Որոշեցի գալ Վազգեն Սարգսյան անվան ռազմական ինստիտուտ և դառնալ ապագա սպա։ Զինծառայողների կողքին և հպարտության արդյունքները աշկերին, ծնողներն են, բարեկամներն ու ընկերները։ Յուրաքանչյուրը փորձում է գտնել ճանաչել իր որդուն, եղբորը, ընկերոջը։ Փորձել նա զինվորական երթման և շարքայինելու պահանջ բոլոր հավաքածների մաղթանքում մեկնել։ Պաշտպանության նախարարության գերական նպատակներից է սպայական կրթության մակարդակի բարելավումը։ Այս ուղղությամբ կատարվող ծրագրերը շարունակական են և զգալի արդյունքները արդեն կան։ Կարող եմ ասել, որ այս տարի շրջանավարտների շրջանում գրեթե բոլոր մասնագիտություններով ունեցել են գնահատականների աննախադեպ աճենք արձանագրել։ Ինձ թվում է դա համասարանի ղեկավարության և պրոֆեսոր դասախոսական անձնակազմի, ինչպես նաև զինված ուժերի համապատասխան, զինված ուժերի գլխավոր շտաբի համապատասխան ստորաբաժանումների համագործակցության արդյունք է։ Միջոցառումը եզրափակում է հանդիսավոր երթը։ Հայկական բանակի ապագա հրամանատարները մեկ մարդու պես և մեկ շարությունով անցնում են Մայր Հայաստան ուշ համալիրի բակով վերահաստատելով սերունդների միջև կապի անխախտելությունը։ Ամենապատվավոր մասնագիտություններից մեկը բոլոր ժամանակներում ազնվականության, արիության և պատվի հետ ասոցացվող սպայական ուսադիրները վաղուց արդեն վերաճել են մասնագիտություն հասկացությունը։ Այժմ այն առաքելությունը, առաքելություն, որը ստանձնում է սպաների նոր հերթափոխը։ Արման Բայրամյան, Ֆելիքս Շախտյան, Զինուշ։ Արհեստավարժ ու բանիմաց սպա դառնալու կարևոր նախապայմաններից է զինվորական գործունեության բոլոր փուլերում մասնագիտական գիտելիքները անընդհատ կատարելագործելը։ Պատահական չէ, որ ռազմական բուհերն ավարտած տղաների շատերն այսօր բանակում են և զբաղեցնում են հրամանատարական բարձր պաշտոններ։ Պատիվ ունեմ հեռուստայիջն այս շաբաթ ներկայացնում է զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու վարչության ուղղությունների բաժանմունքի պետին, որի հիմնական առաքելությունը ռազմական գործը գերճշգրիտ կատարելն է։ Մեր գործընկեր Զավեն Մաթևոսյանի ռեպորտաժը ոսկե մետալակիր փոխգնդապետ Վարշամ Ղարագյուզյանի մասին է։ Փոխգնդապետ Վարշամ Ղարագյուզյանի զինվորական կարիերան սկսվեց 2000 թվականին։ Առանց երկմտելու դիմեց ու բարձր գնահատականներով ընդունվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ։ 2004-ին ավարտեց ու դասակի հրամանատար նշանակվեց հրետանային զորամասերից մեկում։ Մինչև 2017-ը ծառայեց Արցախում, Մարտակերտում, հետո որոշեց ուսումը շարունակել հրետանային ակադեմիայում։ Ասում է կծառայի այնտեղ, որտեղ իր կարիքն ավելի շատ կզգացվի։ Հոգեարազատ կարելի ասել, ընդեղ որտեղ որ ընտանիքի համար է լավ, բայց ծառայության համար սահմաններ չկա, որտեղ որ հայրենիքը ուղարկում են, դեռ պիտի գնաս։ Նախա պայմաններ չի եղել, որ գնամ, գամ, ես ինչ տեղը ծառայեմ, իմ համար զուտ ակադեմիական կրթությունն է եղել, իսկ հետագա ծառայությունը ծառայությունը։ Այսօր փոխգնդապետ Ղարագյուզյանը ծառայում է զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու վարչությունում որպես բաժամունքի պետ։ Պաշտոնին նշանակվել բոլորովին վերջերս պաշտպանության նախարարի հրամանով, մինչև այդ հրետանային ստորաբաժանումներում զբաղեցրել է տարբեր պաշտոններ, կարիերայի հաջորդ փուլը ակադեմիան էր։ Ծառայության ընթացքում ամենա հետաքրքիր ժամանակահատվածն է եղել, որ կարացել ենք ընտանիքով հետաքրքիր ժամանակ անցկացնել, լավ հանգստանալ, սովորել ու ծանոթանալ ուրիշների վարքու բարքին։ Վերադաս հրամանատարության միջնորդությամբ փոխգնդապետ Վարշամ Ղարագյուզյանը մեկնեց սովորելու Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի Միխայլովի անվան ռազմական հրետանային ակադեմիայում։ Երկու տարի անց ավարտեց ոսկե մեդալով և հունիսի 22-ին պաշտպանության նախարարի կողմից արժանացավ ուսման գերազանցիկ մեդալի։ Եթե ուզում էիր գնահատական ստանալ, պիտի չարչարվես, եթե մի բան պարզ չէր, ցանկացած դասախոս, ցանկացած պահի պատրաստեր մեզ իր գիտելիքները փոխանցել, այսինքն եթե հարցրել ես, մինչև ինքը չհամոզվի, որ դու դա չես հասկացել, սենյակից բաց չէր թողում։ Դժվար չէր արդյոք ծննդավայր Վանաձորից հարյուրավոր կիլոմետրեր հեռու կնոջ ու երկու մանկահասակ որդիների հետ 13 տարի ծառայել Արցախում։ Եթե ընտրած այդ ճանապարհում դժվարություններ չկա, ուրեմն մի հատ կանգնի, կողքերդ նայ, կարող ես սխալ ես գնում։
Այդ դժվարություններն էլ պետք էր մեզ մեր ընտանիքին ավելի համախմբվելու, ավելի կյանքին ուրիշ աչքերով նայելու։ Կարելի է ամենամեծ դժվարությունը իհարկե համարել ապրիլյան քառորդի պատերազմը, որին իմ ընտանիքը անմիջական ներկա եղել։ Այդ դժվարության միջով անցել է իմ կինը, իմ երեխեքը, ու այդ փորձությունը իրենք հաղթահարել են Փարքասում։ Էրիկն ու Էդգարը սպորտով են զբաղվել, պատրաստվում են Երևանում նույնպես համատեղել ուսումն ու սպորտը։ Ամենակարևորը տղաները լավ գիտեն, թե ինչու է հայրը համազգեստ կրում, թե ինչ են հայրենիքն ու սահմանը, և ով գիտե, միգուցե ապակայում շարունակեն հոր գործը։ Հոգու խորքում իհարկե չեմ ուզի զինվորական դառնալ, որովհետև ոչ մի զինվորականի կյանք, սկսած դասակիր ամանատարից մինչև գեներալ, ոչ մի զինվորականի կյանքը հեշտ չի։ Ես չեմ ուզի, որ իրանք ընտրեն այդ ճանապարհը, բայց եթե իրանք ընտրեն դա, ես միանշանակ չեմ խանգարի։ Իսկ այն հարցին, թե ինչպես և որտեղ է պատկերացնում իր ապագան, փոխգնդապետ Ղարագյուզյանը պատասխանում է հաստատակամ ու վստահ։ Ես ընստանում եմ միանշանակ բարձրագույն սպայական կազմի շարքերում, ու ես դրան հասնելու եմ։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Մարտական դրոշ, սա զինվորական պատվի և արիության խորհրդանիշ է, Փարքի բացարձակ արժեք և նաև հիշեցում զինծառայողներին իրենց սրբազան պարտքը պատվով կատարելու և հայրենիքին անձնվիրաբար ծառայելու մասին։ Մարտական դրոշը ստանալը հայ զինվորականի համար մշտապես ոգևորության ու ոգեշնչման յուրօրինակ աղբյուր է հանդիսացել։ Հենց այդ հանգամանքով էլ պայմանավորված էր նաև օրեր առաջ զինված ուժերի ստորաբաժանումներից մեկում տիրող տոնական բարձր տրամադրությունը։ Զորամասը մարտական դրոշ ունենալու պատվին էր արժանացել։ Հայաստանի ու Արցախի օթային դարպասների պահապաններն են։ Մեր երկինքը հսկող այս տղաների ու աղջիկների համար օրը տոնական է ու խորհրդանշական։ Զորամասը մարտական դրոշ է ստանում։ Ազատ Դրոշը յուրաքանչյուր զորամասի անձնագիրն է, այն խորհրդանիշը, որով արժևորվում է հայրենիքին անձնվիրաբար ծառայելու պատրաստակամությունը։ Մարտական դրոշը, դա մեր Փարքի ուղին է, որը այսօրվանից է սկսվում, և մարտական դրոշը մեզ համար պարտավորեցնող է, որովհետև մարտական դրոշի հետևից գնում է ամբողջ զորքը։ Դրոշակակիր խմբին շարը հրապարակում դիմավորում են գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Ստեփան Գալստյանը և բրիգադի հրամանատար գնդապետ Մարտին Սահակյանը։ Ողջույն։ Գլխավոր շտաբի պետի տեղակալը ներկայացնում է պաշտպանության նախարարի հրամանը։ Մարտական դրոշը հաստվում է որպես զինվորական պատվի, Փարքի և արիության խորհրդանիշ։ Մեկ տարի առաջ, օգոստոսի 17-ին, երկու այլ զորամասերի հիմքի վրա կազմավորվեց բրիգադը, իսկ այսօր այն արդեն արժանանում է նման պատվի։ Ստանում ես պատիվ, պատասխանատվության զգացումը կրկնակի անգամ շատանում է, և դու պատրաստակամ ես ևս մեկ անգամ քաչ, խիզախ, մեծ պատասխանատվությամբ ծառայելու։ Հոգևոր հայրերը օրհնում են զորամասի խորհրդանիշը։ Հիմա արդեն մարտական դրոշը հանուն հայրենիքի գրությամբ մշտական տեղ կզբաղեցնի զորամասի շտաբում։ Ինչպես որ խաչը նշանակություն ունի հայ քրիստոնյայի համար, նույնը նշանակությունը ունի մարտական դրոշը մարտական գնդի կամ զորավիավորման համար։ Մեր բանակի հակաօթային պաշտպանությունն ու զորամասի մարտունակությունը կատարելագործվում է անընդհատ։ Մեծ պատասխանատվությամբ է իրականացվում որակյալ մասնագետների պատրաստման բարդ գործը, այնպես որ հայկական երկինքը անամպ ու խաղաղ կլինի, քանի որ մեր երկրի օթային սահմանները լավագույն զորամասերից մեկի հսկողության տակ է։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք ուշագրավ դրվագների համառոտ և մեկ տեսաշարով։ Դիվանագիտական առաքելության ավարտի կապակցությամբ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին հրաժեշտի այցով հյուրընկալվել է Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպան Սայեդ Քազեմ Սաջադին։ Հանդիպմանը քննարկվել են հայ-իրանական գործակցության ընթացքն ու հեռանկարները։ Զրուցակիցները կարծիքներ են փոխանակել տարածաշրջանային անվտանգության և միջազգային զարգացումների վերաբերյալ։ Նախարար Տոնոյանը շնորհակալություն է հայտնել դեսպանին Հայաստանում պաշտոնաբարման ընթացքում հայ-իրանական հարաբերությունների ամրապնդման ու համագործակցության արդյունավետության բարձրացման համար։
Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում տեղի ունեցավ Ռուսաստանի ռազմաուսումնական հաստատությունների դիմորդ կուրսանտների երթման հանդիսավորար առողությունը։ Մինչև այդ կուրսանտներն անցել են նորակոչիկների պատրաստության ծրագրով նախատեսված դասընթացները և արդեն պատրաստ են ուսանել արտերկրյա ռազմաուսումնական հաստատություններում։ Տղաներն իրենք են ցանկություն հայտնել, ապա մասնակցել միասնական քննություններին, որոնց արդյունքներով Դաշնության ռազմաուսումնական բուհերում ուսանելու համար ընտրվել են լավագույնները։ Կուրսանտներին ուսման մեջ հաջողություն է մաղթել ռազմական համալսարանի պետիտեղակալ գնդապետ Սամվել Մինասյանը, կուրսանտները համալսարանի գնդերեց Տեր Պսակ Քահանամկրտչյանի հետ միասնաբար աղոթեցին, միջոցառումն էլ եզրափակվեց շարային քայլով։ Քայլ դեպի տուն ծրագրով օգոստոսի 23-ին մի խումբ սփյուռքահայ պատանիներ ու աղջիկներ հյուրընկալվել են Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Ողջունելով մասնակիցներին ռազմական համալսարանի պետ գնդապետ Խաչատուր Խաչատրյանը բարձր է գնահատել ծրագրի դերը հայապահպանության, մասնավորապես սփյուռքահայ երիտասարդների հայրենասիրական դաստիարակության գործում։ Գնդապետ Խաչատրյանը վստահեցրել է, որ հայկական բանակը մարտունակ է, իր առջև դրված խնդիրները կատարում է գերազանց նաև շարունակական բարեփոխումների շնորհիվ, որոնք հետևողական իրականացվում են զինված ուժերում։ Այցելության ընթացքում Քայլ դեպի տուն ծրագրի մասնակիցները շրջել են ռազմաուսումնական հաստատության տարածքում, ծանոթացել համալսարանի պայմաններին, ճաշել կուրսանտական ճաշարանում, շրջել համալսարանի թանգարանում։ Օգոստոսի 22-ին նշվել է Խորհրդային Միության նավատորմի ծովակալ Հովհաննես Իսակովի ծննդյան 125-ամյակը։ Պաշտպանության նախարարության և Վետերանների Միության կողմից ծովակալի արձանի մոտ անցկացված միջոցառման ընթացքում ներկաները վերհիշել են Հովհաննես Իսակովի անցած փառահեղ մարտական ուղին, ընթերցել են հատվածներ նրա հուշագրից։ Այլ թեմաների մասին. Զինված ուժերի մի շարք ոլորտային ուղություններով իրականացվող բարեփոխումները շարունակվում են։ Դրանց նպատակը մեկն է՝ բարելավել զինծառայողների կենցաղը, ծառայության պայմանները, լուծում տալ սոցիալական խնդիրներին։ Այդ շրջանակում պետք է դիտարկել նաև պետություն մասնավոր համագործակցության արդյունքում զինված ուժերում սննդի մատուցման նոր ձևաչափի ներդրումը։ Կառավարության նախաձեռնությամբ մի շարք զորամասերում արդեն զինծառայողներին սննդի մատուցման կազմակերպումն իրականացվում է նոր կարգով, որն ապահովում է առողջ, բազմազան և հագեցնող սնունդ։ Կարճ ժամանակահատվածում այդպիսի զորամասերի թիվը հասել է 11-ի, և սա միայն սկիզբն է։ Ընդամենը անցյալ տարվա մայիսին Meditech ընկերությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանին էր ներկայացրել զինվորական ճաշարանների կառավարումն ու բանակի սննդապահովման գործընթացը քաղաքացիական մասնագիտացված ընկերություններին փոխանցելու ծրագիրը։ Եվ ահա այդ հանդիպումից մի քանի ամիս անց արդեն 11-րդ զինվորական ճաշարանն է իր դռները բացում զինծառայողների առջև ընդլայնված ճաշացանկով և կտրուկ բարելավված սննդի որակով։ Երրորդ բանակային զորամիավորման զորամասերից մեկի ճաշարանն այլևս աշխատելու է նոր ձևաչափով։ Պաշտպանության նախարարության և մատակարար կազմակերպության միջև կնքված պայմանագրի համաձայն զորամասի զինծառայողներն արդեն ունեն առաջին և երկրորդ երկուական ճաշատեսակներից ընտրություն կատարելու հնարավորություն։ Բացի դրանից ավելացվել են դրանց մեջ օգտագործվող սննդամթերքի, յուղի և համեմունքների չափաբաժինները։ Արդյունքում սնունդն առավել համեղ է, հագեցնող, զինվորներն էլ կարողանում են ընտրություն կատարել առաջարկվող կերակրատեսակներից ըստ իրենց նախասիրությունների։ Օրինակ սա գուլյաշ ճաշատեսակն է, որը սկզբից միսը տապակվում է, որից հետո համապատասխան սոուսի մեջ հանձրաեկվում է։ Զինվորական ճաշարանների արդիականացման և կերակրատեսակների որակը բարձրացնելու նպատակով ընկերությունը ձեռք է բերել և զորամասերի ճաշարաններում տեղադրել ժամանակակից խոհանոցային սարքավորումներ։ Ճաշատեսակները պատրաստվում են բուսական և կենդանական յուղերի նվազագույն կիրառմամբ, պահպանվում է սննդում առկա վիտամինների մեծ մասը։ Այս նորագույն սարքերը բավականին հեշտացնում են թե աշխատանքը խոհարարի, թե արագության պահով և նաև որակական պահով։ Ինչի համար, որտեղ այստեղ կոմբինացված աշխատում են գոլորշին և տաք օդի կոնվեկցիա, պահպանում է ներսում ջերմաստիճանը, հավասար ջերմաստիճանը, պլյուս օդի կոնվեկցիայի արդյունքում մենք ունենում ենք հավասարաչափ տապակված մակերես, այսինքն կեղևապատված մակերես։ Փոփոխությանը ենթարկվել նաև զինծառայողների ճաշացանկը։ Շնորհիվ տեսականու բազմազանության շաբաթվա ընթացքում զինվորներին չի տրամադրվելու միևնույն նախաճաշը՝ ճաշը կամ խավարտը։ Կարտոֆիլով և վերմիշելով ապուրն է, և այստեղ 80 աստիճանի պայմաններում ինքը կպահպանվի, մինչև որ կգնա արդեն բաժանման հոսքագիծ։ Մյուս ապուրը այսօր ըստ ճաշացանկի սպասն է մեր հայկական, մենք փորձում ենք հիմնականում անցնել հայկական ճաշատեսակներին։
Զինվորական ճաշարանների համար մեկ այլ նորամուծությունը սննդի տրամադրման հոսքագծային տարբերակն է։ Այսուհետև զինվորներն անհատական սկուտերներով կմոտենան և իրենք կընտրեն աղցանը, առաջին և երկրորդ ճաշատեսակները։ Այսպես շարունակաբար գալով ապուրը վերցնելուց հետո արդեն աղցանը վերցրած, արդեն երկրորդ կերակրատեսակը հիմնական տակ տեղադրվում արդեն ըստ իրենց ցանկության իրենց ճաշակի, մոտենում են հյութերի բաժնին, վերցնում հյութերը և սկուտեղով գալիս են արդեն հացը ըստ պահանջի, ըստ ցանկության, մենք այստեղ ունենք մատնաքաշ, այստեղ ունենք լավաշ։ Նոր ճաշացանկից և հատկապես սննդի որակից զինծառայողները գոհ են, խոստովանում են էական տարբերություն կա ներկայիս և նախկին ճաշարանների միջև։ Միանշանակ փոփոխություն զգում ենք, ամեն ինչ շատ համեղա, շատ մաքուր են ամեն ինչ սարքում, շատ ամեն ինչ իդեալական է։ Նորմալ կշտանանք է, սննդով շատ համով է, տարբեր ճաշատեսակներն է, փորձենք ամենքը շատ համով են։ Արդեն 11-րդ զինվորական ճաշարանում ներդրված այս ձևաչափն ընդամենը մի մասն է այն փոփոխությունների, որոնք տեղի են ունենալու զինծառայողների սննդի կազմակերպման հարցում։ Երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը հաստատակամ է հայրենիքի պահապանների համար առողջ, բազմազան և հագեցնող սնունդ ապահովելու հարցում։ Այս առումով գործընթացը նոր է միայն մեկնարկում։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Եվս մեկ նորություն զինված ուժերում, շուրջ մեկ ամիս է գլխավոր շտաբում գործում է վստահության գիծ հեռախոսահամարը։ Սա ծառայություն է, որի նպատակն է առավել ամրապնդել բանակ-հասարակություն կապը և քաղաքացիների աջակցությամբ նաև զինված ուժերում բացառել բացասական երևույթների տարածումը։ 8501 և 8503 այս համարներին անվճար հեռախոսազանգը հնարավորություն է տալիս քաղաքացիներին հայտնելու զորամասային միջադեպերի, բաստողումների կամ ցանկացած խնդրահարույց հարցի վերաբերյալ մտահոգությունները, որոնց էլ բնականաբար հաջորդում է արագարձականքը բարձրազանված խնդրին։ Զինված ուժերի գլխավոր շտաբում շուրջ մեկ ամիս է գործում է վստահության գիծ հեռախոսահամարը։ Ծառայությանը միանալու համար հարկավոր է զանգահարել 8501 և 8503։ Հեռախոսազանգն անվճար է, հասանելի է աշխատանքային օրերին ժամը 12-ից 20-ը։ Նպատակն էլ զինված ուժերում բացասական երևույթների բացառումն է և բանակ-հասարակություն կապի առավել ամրապնդումը։ Զինված ուժերի գլխավոր շտաբում վստահության գիծ ծառայությունը ներդրվել է զինծառայողների իրավունքները խոչընդոտող գործողությունները չեզոքացնելու, դիմումներին, բողոքներին և առաջարկություններին օպերատիվ արձագանքելու և ընթացք տալու նպատակով։ Իսկ պաշտպանության նախարարության թեժ գիծը 1/28-ը արդեն գործում է 2.5 տարի։ Զինծառայողների իրավունքներից մինչև նրանց ընտանիքի անդամների հետ կապված հարցեր, խորհրդատվություն, գանգատներ, առաջարկներ և ինչը ևս քիչ չի պատահում, նաև շնորհակալական խոսքեր։ Այստեղ օրական հնչում է 80-ից 120 զանգ։ Սա բավականին մեծ թիվ է, որը վկայում է վստահության մասին և նաև կարծում եմ, որ հնարավորություն է տալիս մեր հասարակության հետ մեր կապերը կառուցել ավելի կառուցողական, մեր զինծառայողների համար ապահովել այլընտրանքային իրավունքների պաշտպանության միջոցներ։ Դրական միտումը զանգերի ընդհանուր դինամիկայում ըստ Ալիկ Ավետիսյանի վերջին մեկ տարում ակնհայտ է։ Զանգերի թիվը կտրուկ չի պակասել, սակայն փոխվել է հնչեցվող հարցերի բովանդակությունը։ Զանգերի բնույթը բավականին փոփոխության է ենթարկվել, արդեն մարդիկ իրականում զանգում են խնդրահարույց հարցերով և նաև մենք կարողանում ենք ծածկել ենք կարևոր բացը, որ առաջանում է, օրինակ, ասենք նույն ինֆորմացիայի կամ իրազեկվածության պակասի պատճառով։ Հետադարձ կապի երկու միջոցների նպատակը պաշտպանական գերատեսչություն, բանակ, քաղաքացի անմիջական կապն է և հասարակությանը մտահոգող բացասական հարցերը վերհանելն ու դրանց լուծումներ տալը։ Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տեր, Աստվածատրյան, Զինուշ։ Եվ մեր վերջին ռեպորտաժը այս օրերին մեդիադաշտի կիզակետում հայտնված սամանամերձ Չինարիի մասին է։ Համայնք, որը կենսունակ է ու մարտունչող իր ամուր ու անկոտրում սամանապահներով, համայնք, որտեղ յուրաքանչյուրն իր հողի ու ջրի տերն է և պահապանը։ Սահմանագծից ոչ շատ հեռու չինարեցիները ապրում են Արարում, իսկ նրանց անվտանգությունն առաջին հերթին տեղացի պայմանագրայիններն են ապահովում։ Երկու շաբաթ առաջնագծում նրանք զգոնությամբ հետևում են հակառակորդի շարժին, երկու շաբաթ էլ գյուղատնտեսությամբ են զբաղվում, հերթափոխը հանձնելով համագյուղացի ընկերներին։ Հայրենիք սահման, Չինարի։ Սիրում եմ, բայց ոչ չեմ սիրում։ Հայրենի գյուղն ու հողը սիրելով սահմանից ուղիղ գծով 500 մետր հեռավորության վրա է ապրում Ծերունյանների բազմանդամ ընտանիքը։ Չնայած տունը սահմանագծին շատ մոտ է, սակայն այս փաստը ամենատարեցից մինչև ամենակրտսեր։ Ընդամենը իրողություն է, ուրիշ ոչինչ։ Կյանքի բնականոն ռիթմով, խաղաղասիրությամբ ու խիզախությամբ ապրում են Արարում, հողմշակում ու սահման պահում։
ուզում էլ չեմ որ գյուղից մի տեղ լակեմ, հողս մշակը, ընտանիք պահեմ, երեխաներս պահեմ, գյուղն էլ պաշտպանեմ, ցավը տանամ, խի եմ վախում, հիմա թուրքը մնձանի վախ է էլի։ Թուրքի հետ կրակոցները արհամարում են, ազատման են գալիս։ Ծերունյաններից ոչ շատ հեռու ոսկանյանների տունն է, որդիներով, թորներով ու ծորներով այստեղ գյուղի ամենատարեց բնակիչներից մեկն է ապրում՝ Սուսանբար տատը։ Թշնամու անկանոն կրակոցների մասին լսելիս ու խոսելիս կես կատակ միայն նշում է։ Մենք այնքան կրակ են իրանք էլ զայր, մենք վախում չենք։ Գյուղատնտեսական տարին Չինարիում բերի է, համայնքի ղեկավարն ուրախությամբ է փաստում։ Այս տարի թզի բերքն ու մթերման գործընթացն աննախադեպ են։ Այսօր վարձությամբ շուրջ 70 տոննա արդեն արտահանել են, ու մարդիկ առավոտից մինչև երեկո զբաղված են այդ գործերով։ Նո քիչ առաջ ներքևում արդեն տրակտորներ վարանում, նախապատրաստում են նաև աշտանացանի ցանքի համար, այնպես որ սովորական կյանքը մեր գյուղական կյանքով ապրում ենք սահմանի վրա։ Գյուղատնտեսական աշխատանքներին մեծ ոգևորությամբ ամբողջ գյուղն է ներգրաված, ինչն ըստ համայնքի ղեկավարի եւս մեկ անգամ վկայում է։ Սահմանամերձ Չինարին կենսունակ բնակավայր է եւ որևէ մեկը գյուղը լքելու մտադրություն չունի։ Այս գյուղում ապրող ցանկացած անձ դա հայրենասեր է։ Ինքը ազգի նվիրյալ ազնվորություն է, որ կպած է իր հողին, իր օջախին և ապրում այստեղ։ Հակառակորդի անկանոն կրակահերթերը սահմանամերձ Չինարիում վաղուց արդեն սովորական երևույթ են դարձել, սակայն թե կրակահերթերից առաջ և թե հետո այստեղ խուճապային տրամադրություն երբեք չի տիրում։ Սահմանն ապահովող հուսալի ձեռքերում է սահմանամերձ համայնքը մարտունակ ու մարտնչող, հայրենի հողին նվիրվածությունն էլ օրինաչափություն է յուրաքանչյուր չինարեցու համար։ Անտարածած կայս ճանապարհը Չինարիից դեպի մոտակա մարտական հենակետեր է տանում։ Փխրուն խաղաղության բաժանարար գիծն ու հակառակորդի խրամատները գյուղից շատ հեռու չեն, սակայն ցամանագծում յուրաքանչյուր շարժ հայ դիրքապահների նշանառության թիրախում է։ Միշտ պետք է հասկանանք, ու պետք է հասկանանք, որ ամ ցանկացած ժամանակ հնարավոր է հակառակորդը ուզենա խոցել։ Հակառակորդի շարժը դիտարկվում, զեկուցվում է, մշտապես լինում ենք ուշադիր զգոն, գիշեր թե ցերեկ։ Տրամադրությունը միշտ մարտական է։ Ու մենք զգում ենք մեզ այս ամբողջ դերիտորիայի սարեր ձորերի տերուտ իրականը։ Կապի եմ։ Խրամատում բոլորը փորձառու պայմանագրայիններ են Չինարիից ու հարևան գյուղերից, այդ մասին հատկապես դիրքապահները մեծ հպարտությամբ են խոսում։ Կրկնակի զգուշությամբ ու զգոնությամբ սահմանն անառիկ պահելու առաքելությունն են կատարում, ապահովելով թիկունքում գտնվող իրենց ընտանիքների ու համագյուղացիների անվտանգությունը։ Սահմանում ձիգ կանգնած ենք, ցանկություն ենք կատարում մեր գործը, շատ հպարտ ենք մեր գործի համար։ Հզոր հավատով աստուօրինության միշտ պատրաստ ենք մարտին։ Անտարային բարդ տեղանքով ու հակառակորդի հենակետերի մոտ լինելով պայմանավորված դիրքապահների ծառայությունն այստեղ օրվա բոլոր ժամերին խիստ կանոնակարգված է, սակայն անկախ դժվարություններից դիրքապահները սահմանի պաշտպանությունը կատարում են գերազանց, մարտական խնդիրը անթերի, ամեն պահի ու միշտ պատրաստ բաժիջ հակահարված տալու հակառակորդին։ Պատրաստ եմ մարտի։ Տեղանքին 100% ով ազնակազմը տիրապետում է։ Գիշերային ժամերին, ցերեկային ժամերին ցանկացած պարապմունք կատարում ենք, ցանկացած ու էլ թույլատալի, որ ամեն ժամ, ամեն րոպե ավելի կատարելա գործունեք, ավելի պատրաստենք, որպեսզի մրցահմանը պինդլի։ Հաշվի առնելով տեղանքի առանձնահատկություններն ու զինծառայողների անվտանգությունն ապահովելու առաջնահերթությունը, հենակետում ինժեներական ու ամրաշինական աշխատանքները երբեք կանգ չեն առնում։ Ամրացվում են խրամուղիները, կառուցվում են նոր թաքստոցներ ու կրակակետեր։ Լայնածավալ մասշտաբով իրականացվում են ինժեներական աշխատանքները, նպատակն այն է, որ յուրաքանչյուր մարտական դիրք ավելի ինժեներական առումով լինի ավելի ամուր, ավելի կայուն, որը բերում է մեր զինծառայողների անվտանգությունը։ Բոլոր մարտական հենակետերում տեղադրված են տեսադիտարկման համակարգներ, ցերեկային, գիշերային, ինչպես նաև անհատական գիշերային տեսանության սարքեր։ Զորամասի հրամանատարը մարտական հենակետ հաճախ է այցելում, անձամբ ծանոթանում կատարված ու ընթացիկ աշխատանքներին։ Գնդապետ Թադևոսյանի վստահեցումն է, հենակետում յուրաքանչյուրն իր խնդիրը պատասխանատվության մեծ գիտակցումով է կատարում, ինչի մասին նաև հաճախակի ու հանկարծակի ստուգումների արդյունքներն են վկայում։ Ծառայողն է լիարժեք տիրապետում իրենց կցված զենքին, լիարժեք տիրապետում են մարտ վարելու հմտություններին, և համոզված եղեք, որպես զորամասի հրամանատար հավաստիացնում եմ, որ զինծառայողները պատրաստ են ցանկացած ոտնձգու հակառակորդի արժանի պատասխան տալու։ Չընդհատվող հրամատային աշխատանքների մասն է կազմում նաև դիրքապահների կենցաղի բարելավումը։ Սա եւս մեկ ու կարևոր ցուցիչ է առաջնագծում մարտական ծառայության պայմանները անվտանգությանը զուգահեռ որակական նոր նշաձողի հասցնելու համար։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Եթերում զինուժներ, անցնող շաբաթվա առավել ուշագրավ իրադարձություններից առանձնացրել էինք այսքանը։ Շարունակեք հետևել բանակային անցուդարձին, նաև առցանց բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Հետևեք մեր աշխատանքին նաև Instagram-ում։ Իսկ զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։